byl taky i kaf. Artenansik san jötna. Չորս աստիճան աջերմությունը Գիշերիկի չնի մինուս կդառնում Ես էլ մեզ առաջին զուննան այդ Դե Եթե 4-ից իջնի առավոտը ձուն կտենանք Եթե 4 մնա ոչ մի բան չենք տնա Ես երկրորդին եմ համացա Չէ ժողովուրդ այդ ինտերնետն էր 4 ցույց տալի, հիմա էլ 2-ս է ցույց տալի, գնացի մեր ջերմաչափով 0 է, նենց որ. Ողջույն, բղավում եմ, որ լավ լսում, բայց այնտեղ հույս կա, նկատում եք, ամսի 27-ն է, Պլյուս 2.5 Հա, արդեն է կնդարավ Մանց այդքան, շորտը որ նկարում է եպ էր, արդեն 2.5 էր Այդքան մնաց Դե գնացինք, այսօր Անահիտը հայտարարել է առևտրի օր Գնացինք Մակոնյան Իմ չսիրած օրնա Ոնց Այնց ասմ էր ամենասիրածը տորնա։ Չէ, ինչիս հոսում։ Ստիպված։ Ես էլ մեր ջուղայի փողոցը, ճանապարները։ Ոնց որ գետ լինում։ Հալած են, մայթերը մաքուր են, մի խոսքով։ Ոյ, մի խոսքով ես անձրևի արդեն համաձայն եմ։ Հանձրև լինում, այդ զում չգա։ Եմ ուրասմա, հելա են քարտոզն որիստեր։ Հիշում ես? Չէ։ Ոսկի ձգնի կապարնում, ասմա ինչ ես ուզում, ասմա Հայաստանը դիգրան մեծի սահմանները վեսա քարտեզը։ Հզուկը նայում նայում ասմա չէ աղեղպերսի, դժվար գործում, մի ուրիշ բան ասայլի կներես։ Նավ ասմա, աղջիկս թող ամուսնանա։ Ասմա մի հատ աղջիկատ նկարեցուց դուր, ես հանում ցուցատալի, նայում ասմա, նատ են քարտեզը հետ դուր էլի, հիմա կոտ զուննա, անձրևը, նատ են անձրևը հետ բերեք. Դու գիտես ինչ ձուննը երբ որ գալիս ասաց, ու լրիվ սպիտակացնում է, այդա գեղեցիկա, բայց... Ու դու պատրանից նայում ես. Բայց հետևանքներն է, հետո էլի շատ վատը։ Հետևանքի մասինով է մտածում այն այդ։ Սավ կամ սարում կամ հալում սավ։ Սաֆարյան փողոց։ Անահիտը պատվիրեց սկզբից շուկը։ Չէ սովքը մոտիկա, բայց շուկայիսները կարող է գնան։ Ոչ ժամ, ոչ բան, անահիտ։ Հա, ասենք ծուցատոր, ես անդհատ մորանում եմ, 4-5-20 ապակաս հանմայն դեպոս, որ բջիջայինով է նայում ու փոքր է չի տենում, ու դե 27-ն է, այդ արդեն 10 անգամ ասացինք, հա, երեկվանից հայտ եմ ասում, ամսի 20-ը, ես էլ ես Սաֆարյանն է, չէ՞։ Երևի, տավուշի միս, ես իմ որդեղի միս, ինկաբանն անբանումները։ Ինչ այդ պետք ատեղից մի հատ առնել տենել կարգելով միսում էդ։ Բայց ինչ գիտես, որ տավուշի է։ Դե պետք է փորձել, դու շատ կոնսերվատոր ես։ Չէ, ես շուկաներից միս միշտ ուսապել եմ առնել, էն վաղուց վատարիներին, երբ որ միս չկար խանութները առնում էինք, բայց հիմա… Ես ինչքան մարդու ենք ես էր… Հա, մի ասան, ես ինչ… Դա, ես անջատը, ես նանսենն է… Ես գոպրոն ցերեկը վաճեր նկարում, չէ։ Հինա քանի որ մի քիչ ձուն է գալիս, հարմար է։ Բայց երեկոյան հատկապես վերջում ինչ-որ
Գիշերի տարածքում շատ բրակեր ուղղին։ Ինդեք գիտեք, ստեղ գիտեք, ամենից գիտեք, ես ստուս գնամ։ Այդ ինչ ուշ։ Հակին բաներ կավ շուկա եմ որ դաղափար չունեի, այսքան ոչ մի անգամ չեն գալի։ Ոնց կարտես աղաշան, աղաս եղբայց։ Ես տեղից արդեն ծանոթը։ Ահա, մնայդ կարելակես շնորհավորություն։ Ազովքը։ Մի դարդից պրծար։ Սաց խուջուչ իմա գնանք զովք։ Աս մեր այգին։ Ես տարի չը մտանք ես մեր այգին։ Սարերի վրա։ Դե բահալեց։ Չը գիտեմ ով չը մտավ, ես մտել եմ։ Նանց եմ փողոց։ Հա, չիշտեցի, դու մտել ես է։ Չէ, մենք իրար հետել ենք մտել։ Հա։ Հա։ Մտել ես։ Են կողմի մայթը սաղձուն, հա, հետեքիր, այս կողմ, այն այի էլի բանն է, էլի։ Սեպականը տերերն են մաքրում, այը։ Չէ, ստեմ ակրվեց մի քիչ ուսկ։ Երեխեքը երևի… Ստեղ էլ երևի եկեղեցին ամաքրել, որտև տես ստեղ շարունակում այմա սարացին։ Սարացրեցին սանկակշուն։ Չուկ սանկա է զնի։ Զն չեր։ Բայց զմեր պապի հանգիստ կարելի է սարքել։ Այս խորքերը որ մտնեն, կարելի է մի քիչ ձուն հավաքել վերելի։ Խանութ գնանք, խանութ գնանք, փոխանակ մյատ։ Ընգնենք նորից մանկությունը, հա։ Ինչ է նորից։ Հա, էլի դե մանկության մեջ եք, ասում են, վերջի ետապը մանկությունն է, հա։ Բա էտա ճիշտը։
Փիլիսոփայություն, որ անցնում ենք, ասում են սպիրալով։ Էդ ոնց էին քթը, չգիտեմ, բայց էլի էդ կանք մեր հարազատ ջուղայի փողոց։ Նո, ինքրչուն էլ նայի, կաղումա, ոտը կոտրացը։ Այն այց վասիրը։ Մերկը։ Դող կշմ էլ ան էդ։ Լաց կոցուս դնեմ ավարատում։ Ես էլ գյուր ջան փողոց։ Թե ինչ է կամ ստե կանգնեց կարես մոցապրես։ Ահա, անդեղ շատ շտապ մտավ ճանապարհիս վրա, բայց հետո անդեղ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնը։ Ասում հետաքրքիր է, հիվանդանոցը պոլիկլինիկան պետությունն է վերանորոգել։ Թե դա ես ինչքան հասկացել եմ, այն վաղ սեփականություն էր։ Հա, բայց դա հանեց, չէ՞։ Նա ինչ, եթե վերցրել են ձեռս, չգիտեմ։ Պետական է, թե ինչ որ սեփական է։ Լնա է, ելես խցանում է։ Ես էլ նոր բան է։ Խցանում է արդեն սաղ քաղաքով։ Ու անկախ ժամին։ Մի ուղթ գնը։ Ինչքան անգործ մարդ կա, չէ՞։ Մենակ արդեն ստեղել, ես պետք է քեզ իջացնեմ, գնամ թափառը, մենակ դեսի։ Հա, դե հետևի, որտեղ հետո չեմ կտնում քեզ։ Ոքեր չեմ կտնում, դու կաշիները բաները, հա, ես չեմ կտնում քեզ։ Դե գնա։ Ես արդեն չգիտեմ, բախտա, թե կյանքի փորձը, ոհ, ստեղել ազատվեց։ Մի հատ գնամ, հայտոնը երկար կլինի, երկու աշխում եմ։ Լավ, արագ գնամ, ամեն դեպս։ Գնամ այդ լուսավորիչ էլ, ցուցանակը նայեմ իսկապես։ Սեփական է, պետական է, ՍՊՀ-ը, ԲԲԲ-ը, չենք ով այդ լուսավորիչը։ Այս փոթարան փողոցն է։ Ցուցանակ չի Երևան։ Ուզուր եք այս կամ։ Այս ոնց կար այդ ոնց բանալնի։ Այն վերևը գրածը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ։ Այդ պարզը։ Ձախ նշանակին ապտի գնա, Ես պոլիկլինիկան է, ես ակին կանգար աստեղ է։ Հա, ես այն էր, ոտ սրանով չի երևա։ Հիտ երևա։ Ես
Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն, ՀԲԸ, այսինքն ՀԱԿ բաժնետի վերկան ընկերություն, բայց նախարարությունն է, հա պատկանում։ Ո, արևը դուրս եկավ, լուսավորեց աշխարհը։ Մսում Քոչարյան փողոցը, ունել լուսավոր արևը։ Ես էլ պարծմանք, դենում ես, ինչքան երեխա անցավ, անպայման ձերի մեջ միած ձնագնդիկ էր։ Հա, չեմ նկատել, դե ես մի խանութում եմ եղել, դու ես էստեղ։ Խանութում դժվար։ Նաբլյուդատի մոսահարը։ Ձնագնդկով, նաբլյուդատել, չի գալի։ Այո, Մյասնիկյան պողոտա, արևը, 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 ոչ ինչ լավը, դերցածեր չի էլի մոտ։ Մտանք կենտրոն, Անահիտ, ես մի բան ռուսերեն խոսք կասեմ, դու թարգմանի։ Սկոլկա նիտեչկի նիվիցը, վսյո ռավնո կանեց… Ինչ, наступит? Չգիտեմ ես։ Ոնց այդ… Չգիտեմ։ Վասլովության չգիտեմ։ Չեմ հիշում, չէ։ Լավ, ես ասեցի, ես էլ թարգմանեմ։ Ինչքան էլ թելը չպտտվի, մեկա ծայրը Երևանը։ Ուրեմն ինչի եմ էդ ասում։ Ինչու՞։ Ինչու եմ ասում։ Դե ասա ինչու եմ ասում, ուր են գնում հիմա։ Ինչքան մազերս պտտվեցին, պտտվեցին… Վերջը պետք է կտրում էին։ Կտրելու վախտը եկավ։ Վախտը, շապատը մեկ է գալիս։ Ոնց շապատը մեկ։ Ինչ թե տարին էր կողնքա։ Ես ինչուց ասում հինա։ Բավոս։ Բա եպ ապրեմ։ Մարդկա ամեն օր է գնում, հետ է ինչ։ Չէ, ամեն օր չէ, բայց… Ոչ չէ։ Երկու շաբաթը մեկ չի խանգարի։ Օրինակ, նրանց հայտնի մարդ ասա, հարուստ։ Չգիտեմ։ Գեյթս, Գեյթսեր անում են դա Microsoft-ի։ Բիլ Գեյթսը, օրինակ, հաստատ ամեն օր է Վարշավայի գալի մոտը։ Դե, ինքը չի գնում, իր ամտը։ Ամեն առաջվա թագավորները, չէ, բարիկը ամեն առավոտ հարթուկում էին։ Այն մարդ, առաջվա այդ բաները սաղ անտիսանիտարիա էր, թագավորները տարին մի անգամ էին լողանում։ Բե լավ, այդ մեկը նախանձից գրել է, խի պետք է տարին մի անգամ լողանային, է։ Դե ոչ շատ եմ հանդիպել։ Հա՞։ Այդ իրանց այդ բալդախինով այդ բաները, գրավատները, ասում է, ինչ ուզես թապում էդ գլխունեին։ Բանել չեր թապում, այդ բալդախինը հատուկ անում էին, որ պատալոգից Գորյուն փողոցն է ժողովուրդ, որ պատալոգից թախտաբիթիները գլխունեին չեն գնի, կտուրով գրավատեր գնացինք, Աբովյանը կտրենք, Տերյանով իջնենք, Նայի, ձախկովմը սախ ծառերը մերկացել են, աչկովմը հլո դիմադրում են։ Եխվենք տերյան, են 0199-ի մեջ իշմ ես, որ ծուլը ասում էր, ասում չէ էլ եք, ինչ համում ծուլը։ Մրանչում է։ Մրանչում է, Մրանչում։ Կոլխոզի նախագան ասում էր, հաջան։ Իսկ են բանը… Ուվ, գլխավոր հերոսը… Մամա այդ դասընկերով էր… Արմեր Խոստիկյանը… Խոստիկյանը են, որ ասմա մու…
Զահար մար դավաճան անասուն, գործ ծանել է։ Դու գիտես, իրանք վերջի տարիները միացան տղաներն ու աղջիկները։ Առաջի տարիներում առանձին էին դպրոցները, աղջիկները ու տղաները։ Եպ են միացրը։ Չգիտեմ։ Թիվը։ Թիվը չգիտեմ։ Դու այսինքն որ տեղից հիշա, ես չկայի։ Իսահակյանը անցանք, եկանք Մոսկովյան, ստեղ էլ թեքվենք, ուտեղ հայթայթենք արդեն։ Եսա։ Ուրա, անհայտ, ուրա։ Հայ, մեքենա էր, ապսոս, ինձ լավ էր բան էր։ Լավ տեղ էր, հա։ Երևու։ Ուշկինի անվան դպրոցը աչից։ Ախր շատ սխալ են էլի կանում, նա ինչ մեծ տարածքների տարբանը իրարից հեռու են կանում։ Լավ, լավ, վեսա մենք ճիշտ կկանգնենք, աշկից անցնենք, որոց ընդեղ փորձենք, երաշտեցին լաճարները անցան, հա, սև նիվայից էր։ Մոսկովյանով շարնակում ենք, արդեն մի քիչ տրամադրություններս իջավ, ստեղ իրանց… Բայց ինչի, ինչի ստեղ իրանց… Ինչի չէ, ինչու… Այդքան անգամ ասվել է, որ չի կարելի դնել սա, հավաքում են, մի ամիս հետո նորից գոյանում է։ Ես էլ անցում է, չենք կարա, գնում և գնում ենք։ Եստեղ արդեն երկու շարկ են կանգնել, նայ։ Նայմ եմ, անայջան, նայմ եմ։ Ես կամ էլ կարելի է կանգնել, վայ։ Բայց ատեղ տեղ չկար, ազոտ տեղ կար։ Կար, ենց հետավոր կար։ Որդև ես նայում էի։ Բայց տեղ կարելա թեքվել, արի թեքվենք, ես լորություն էր, դեպի վերև, չեր կարելի, հայ ժողորդը մա գնում են, ընդեղ էլ Միքայելն Ալբանջանը, գնացինք, բայց ես հաճելի է, որ ստեղից կարելա վերև, դեռ մեզ լավ բաներ էլ են պատահում, հիմա կգնանք Իսահակյանով կթեքվենք, հետո, որ Իսահակյանի վրա տեղ չգտնենք, ինչ ենք անելու, անհետ, դու հեռատես մարդ ես, ես հեռում չեմ կարում նայեմ, թեքվենք Իսահակյան, բայց ինձ որ նկարում եմ, լույսը լավ նա որ, արի ես անջատ եմ, արի մի հատ էլ ուղիղ, Աբովյանը կտրենք, մեկ էլ տեսար ստեղ տեղ տվեցին, դու ուշադիր նա եմ այդ… Ստեղ էլ հակարակն է, հա, եստեղ չի կարելի կանգնել, եստեղ կարելի… Հա, հա… Չեն գինարել… Շախմատած ձևը… Ես չի, Արմեն… Չէ, անհայտ ջան, ուտեղ ես տեղ չեմ անի, միատելիչնենք Տերյան, Իսահակյանից, ես ինչ աստեղ գիս չկա։ Չէ, այն ա մեկինան դուս ա գալի։ Այստեղ ոչ մի նշան չկա, այս ծաղիկը կասես մոտ մի կանգնեք։ Վերջը վսյոտակի կանգնեցինք, անայիտ։ Մենք սեղ մի հատ էլ գործ ունեինք, ինչ գործ էր։ Չում եշում։ Հայտ ենց է, անայիտ։ Արիզանից սուրջ պտի արնենք։ Այո։ Դե դու կարայր ուրպատորն էլ արնեիր։ Հետ չի ուրպատորը։ Մորանում ես, հա դու մենակ։ Որայի այգին։ Չպա դու ինձ անց լավ ես հիշում, մեն օրը ապտեկան հիշացրի շատ հաջող, հիմա էլ սուրջը թիշեցիր։ Շնորհակալություն, վստահության համար, դե գնացինք։
Մոսկովյանով։ Ասեմ բեղերի համար։ Ինչ դեր։ Բեղ, բեղ։ Ինչ պետք է ասես։ Ուսի։ Չէ, անայդ է, խայտարակ ոչ։ Բախայտարակ եմ կարող թարգես։ Ենձ ման չանես։ Կարող թարգես։ Ես կանգնասն էլ կլնի, ասա։ Այնքան ես ծխի, ոտ շեկ ա դարել բեղերս։ Ինչ անեմ, մնացած մազերնս շեկ ներկեմ, հա, աչկի չնգնի։ Ապ։ Ես ուր են Պուշկինցիները։ Վերջացրել են դասերը։ Ժամը 5-ն է, ինչ էր ուզում, 5-անց է։ Կարող է երկրորդ սմենն էլ կա, բայց երկրորդը ավելի ուշ դուրս կգա։ Չա, մրսում ես, եվ։ Չա, ասնց է տաք հակնովել եմ։ Ստեպանի երկ։ Լավ չի, որ մրսում ես։ Միատ պետք է Եվրոպաներում նայել, սենց բանել նումա կրիշներին։ Նանց ես կարծում։ Դե մինչև նայելը պետք անգնել Եվրոպաները, թե ուզում ես քարտ բանում նայես։ Վիդյոյով նայեն։ Նայի երեխեքը ջուր են խմում, ես դու մրսում ես, ունայդ։ Դե։ Համեցի։ Ես ջուրը հիշում ես, տաք էր։ Հա, բայց հիմա սարը կլինի, չէ ձմեռը։ Աստատ։ Ես աղջիկները խելոք են չեն խմում։ Նայել էր աղջիկի միջելուց, դա չէր, այո։ Ուրեմն ազատո ջրի մեջ ինչ հավեսով մտավ լեմայի։ Ինչքան հետաքիր բաներ կան, որ մենք չենք նկատում։ Որնակ ջրի մեջ մանգալը։ Անայիտ։ Այո։ Հելնայի երկինք ինչ մաքուր է դարը։ Դե տենց էլ նկարած էր, որ այդ մի օրը ձում կլինի, հետո մռայլ կլինի, իսկ հետո կբացվի, բայց եղանակը մեկը չի տականա։ Ես մինչև շաբաթվա վերջ 2-3 աստիճանա ցերեկը լինելու, գիշերը մինուս։ Օրինակ կոֆեի բաժակ բացողները կարան ասեն։ Ինչ, եղանակը։ Վաղը մրսելու ես, զգուշ կլնես, մյուս օրը տաք կլնի։ Ասանք Աբովյան։ Դե գնանք սուրճ առնենք, հետո շարունակենք մեր ճանապարհը։ Ճիշտ է։ Դեմ չեմ։ Այստեղ դաժի չորացել է մայթը, նայի։ Հա։ Բայց սարն օդ է, էլի մեկը։ Ես են հին պլիտկեքն է, որ կրունգը մեջն էր ընգնում ես, այս մեկը։ Չէ, չէ, ես ամենահինը չի, ամենահինը ուղեղ էին, անայիտ։ Ես լավ հիշում եմ, շարժվողը ելնում էր, կանգնում էր վերեն, տակիշ ջուրը թռնում էր վրետ։ Թռնում էր վրետ, սա չէր։ Նա զամոկով չէր, հենց ուղիղ էր։ Իսա նայի զամոկներով են մտնում իրար մեջ։ Մեկա, կրունգը հեն այի, ինքան մեծ է։ Կրունգը չէ, ինքը ուշ է սկսում շարժվել, կամ չի շարժվում։ Զատացում մարդիկա դրած։
Սուր մարդիկը կա։ Դե համը հիմա ասենց կրունք ոչ մեկը չի էլ հակնում։ Ինչ գիտես։ Դե հազարից մեկ իտո արդեն չի նայվում։ Այդ սուր կրունքները։ Այո, բարակ, բարձր։ Այո, շատրություն չեմ դարձրը։ Չէ, մի երկու անգամ տեսել եմ նենց տարամոդնի նայվում, դե փողոցում, եթե ասենք թե ինչ-որ պրիոմի գնաս կամ թատրոն գնաս, այդ ուրիշա, իսկ փողոցում չի նայվում, չէ։ Հա, այս պլիտկեքի մեջ ինչ նայվի, այդ կարերի մեջ անընդհատ ընկնելու է։ Սպասի, բայց մի հատ ինչ-որ կրունգի ձև հնարեցին, որ ինքը հետևից որ նայում ես հաստ է, բայց կողքից ինքը բարակ-բարակ է, չէ՞։ Հա, տենց չեմ սիրում, այդ կրունգները սիրուն էլ չեն բոլորովին։ Բայց նա խորամանկ լուծում էր էլի, մանգալը հեշտ է, կողքից բարակ է նայվում։ Ահա, սեղանները հավաքեցին։ Այո։ Դատարկվեց Փարիզյան ամառային։ Այն պարկերի մեջ ոնց որ թե տերևներ են հավաքել։ Ինչ փոքր տարածք է, բայց որ սեղանները դրած են, այտենց փոքր չի երևում, չէ՞։ Ճիշտ է։ Դերում ես ինչ լավ է, սպիտ չէ, են ինչ էր քաղաքով մեկ, կովիդ։ Կովիդ չկա, մարդիկ համբյուրվում են, լավ, իջնենք, մի հատ առնենք։ Վայ, ես մտա ներսը չնայեցի, բացել են ներսի տարածքը փաստորեն։ Հա, լավ, գնացինք անայդ, ես պատվիրեցի, հետ գալուց կվերցնենք։ Ասեցի, որ մի ժամից։ Հա։ Չէ, բան չասեց։ Դե, ես մայթով իջնենք, այն մայթով բարձանանք, բայց սխալ ենք անում, գիտես։ Այն մայթով իջնենք, չէ, ես մեկով բարձանանք, որ ճանապարհին միանգամից վեկալենք, Լիարի փողոց անցնենք։ Դու նենց բարդ խոսքեր ես ասում, նույնիսկ արտասանելն է դժվար, վեկալենք։ Ինչը վեկալենք։ Չէ, դե այդ բառ է, վեկալենք։ Հա, ճիշտ ես, էկոնոմնի չեմ խոսում։ Ես ստեղ ոնք կրմի անցնեմ, մեքենաները նենց չէ։ Դե նա այն տղեն անցով։ Դու լավ ես, Աբովյանի վրա ուր է մեքենա, որ դու էլ ունայդ։ Չի ստեղ էլ են, ենց սմքի պիրար կանգնի։ Հա, դրա համար ես ասում։ Ես է։ Ես է։ Այց կներես, ես առաջ անցնում։ Ընցի։ Հիմա սենց ակուրատն է նայում ենք։ Դատարկվել է Աբովյանը։ Ուրիշ անգամ իջնում ենք, վեճնը խցանումները։ Մերոնցից Կուրգինյանը դժգոհում էր, որ Երևանում շատ շատ են արձանները, այսինքն մենակ ինքը չի էլի եմ ես դժգոհությունները հանդիպել։ Բայց չկան մեր թագավորների արձանները։ Էդ հա, էդ հա։ Բայց օրինակ ես դուդուկիսներին ես արձան չէի համարել, ես անց եսին կոմպոզիցիա, ինստալացիա չենք կարա ասենք։ Ինստալացիա։ Ես ինչ ա գրած։ Լեգի, լեգիտիմուս, լեգիտիմուս, ինչ ա։ Հա, ես հասկացա, ես գիտես ինչ ա, ես են մարդը, որ Փարիզյանում հանդիպեցինք, հիշում ես։ Հա, ծխելու վերաբերան, որ ասաց։ Հա, ադվակացկի կանտորայ է, հա։ Այո։ Բայց ինչի ա ուրիշ լեզվով գրած, որ մարդիկ չհասկացողները չհասկանան։ Դե էլ մեզանից չհասկացող դժվար է գտնել Երևանում, մենք հասկացանք։ Դե որտեվ շփվել ենք այդ մարդու հետ, գիտեինք տեղը։
Դու էի հիշում, ես չէ։ Չէ դա նենց զերով ծուշ տվես ես։ Այն ինչը, հիստերիայի մեջ ինգել։ Մեկին երևի պատուհանից կանչում, հա՞։ Հա չէ, ես մեկ ասում։ Ուզման դուրս գա, չի կարա։ Հա, եկել են արշևը կանգնել են։ Երկու իրեք շարկ կանգնել են։ Ես էրնա կանշնել կությունը, էլի, ասա կանգնել ես ուշադիր եղի։ Հնարավոր է, չէ, որ խանգարես։ Ոնց են այները մեր Բաքում էր են տղեն։ Են խեշ մարդը համարը մի ժամ սպասեց, մինչև եսին որտեղից դուրս եկավ։ Էլ սիգնալ տվեց, էլ բան չկար։ Օրինակ Մարգարիտան, որ կանգնում է, ինքը հեռախոսի համարը գրում է պատուհանին, պատուհանին կպցնում է։ Հա, ես էլ այն անգամ տենց արեցի։ Քանի անգամ եղել է, հետո զանգարել են, ինքը իջել է։ Հետ ես որ գնացի ցեխաս մոտերի, ընդ մի հատ լավ երիտասարդ տղա էր, ասեց ես վերցրեք ձեր հեռախոսի համարով, մի հատ մեծ թուղթ տվեց, ասեց, ասինչ սա պետք։ Ասում եք պետք կգա, կտենակ։ Ու իրոք, լավ ես անջատ։ Այ ինչ լավ գեղեցկացնել են, բույսերով։ Բայց հիմա էչ սիրում չի։ Չէ։ Չորացած ինչ որ ավելի պոչերի նման։ Ես դրոշն էլ մի անգամ նկարեցինք, իմացանք ինչ է, բայց բան չեմ հիշում։ Լավ, մերը կգրեմ։ Մեր պարտյաներից մեկն է։ Հա՞։ Հայկական։ Ինչքան որ հիշում եմ ես։ Սա էլ այ միջալոց փոքր երևում դատարկ, չէ՞։ Ճիշտ է։ Կաֆե Ցենտրալ։ Քո սիրած խոսքն է, չէ՞, Ցենտուրիոն։ Ցենտր, բան, ցենտր, Ցենտուրիոն, այսինքն լավ է, էլի։ Չէ, անայք, ինձ ինչ-որ մեկի հետ շփոթում ես, ես Ցենտուրիոն չեմ ասել։ Ոյ։ Գիտեմ, դա ընդունված բան է, բայց ես չեմ օգտագործում։ Ինչ հետ շփոթեմ, այն բասա։ Օրինակ տղայիդ, կամ մեծ թորնիկիդ, Ցենտուրիոնը։ Դե ցենտր ասել ես միշտ, չէ՞։ Ցենտրը, հա, բա ոնց։ Ցենտրը։ Ցենտրը։ Այսինքն հոյակապ է։ Ջոյ միս։ Այսինքն լավն է, չէ՞։ Շատ։ Այս բալկոնները բանը։ Լավ էլ բարձր պատուհանները։ Այդ նշանակում է բարձր պատավոկները։ Հա, բայց Բաղդադ է հաստատ։ Բաղդադ։ Հին շենքերը։ Բաղդադում խուրմա կա։ Այն Միլանի խուրման ես ոչ մի տեղ էլ չհանդիպեցինք։ Այն մեծը, չէ՞։ Հա։ Ու թարմ էր, էլի ոչ թե չորացած խուրմաներից։ Ինչ լավն էր։ Եկապ էր։ Իսկ ինչական էր, իմացանք, թե։ Դե վաճառողները սաղ ինչ որ այդպես արևելյան երկրների ժողովուրդ էր, չէ՞։ Այդ վաճառողներին չեմ հիշում։ Իսկ ես հիշում եմ։ Բոլոր պետություններում էլ իրանք էին այդ միրգ վաճառողները։ Ինչ կլնի անա այդ։ Որը։ Այս կլորը։ Հա։ Այստեղ էլ կա, տես, իսկ։ Ավայ։ Հա։ Անհասկանալի բան է։ Երևի ինչ որ էկզոտիկ բույս են դնում այդտեղ։ Այ, ինձ թվաց դու ես խոսում։
բերգ։ Այս բերգը ինչ էր, ինչ որ ծանոթանում է։ Չմիշում։ Են ինչ անդե վերևը։ Մուրդը։ Այս մարդու գլուխը։ Մուրուկա անտենայա վերևը։ Պրոպելլեր։ Պրոպելլեր։ Բերգը չես հիշում, ինչ էր անայդ։ Չէ։ 2010 թվականից շատ ճանաչ է։ Բերգմանին եմ հիշում, կարող է դա քեզ հիշացնեմ։ Հենց Berg Construction իմին լնո ինչ կամ բարակրունգներով կա։ Հա, բա ինչ էիր ասում։ Ես չի նայվում։ Կարող է պետք է նորից սովորի աչքը դրա համար։ Ա, սա արջուզնա։ Հա, չգիտեմ, ինչ ես ասում։ Հայկական։ Էս հայկականն է։ Արդյոք չգիտեմ, բաբշի իրենք բերում են ինչ որ հավաքում են էստեղ, չգիտեմ։ Ամեն դեպս այս է ասում անայդ։ Ես կողքից բարակա, հիմա մի հատ պտտեք։ Չէ, հետևով։ Հետևի կողմ։ Ահա, նայես ստեղից ինչ հաստա։ Ուհ։ Ոնց որ այդքան անտեղյակ չեմ, էլի։ Շնորհակալություն ձեզ։ Էս մեր տեղականն է։ Ես հենց մեր հարկական արտադրանքը, սրա նաև աշխատում եմ պատվերով, այդ։ Այսինքն կատալոգներում եմ։ Հա, գույներ, կաշին, հա։ Մոտ 50 երանգ կա ստեղ, կաշին։ Հա, որը ուզես։ Հա, որը ցանկացած դեպքում կարող ենք պատվերը 3-4 աշխատանքներ օրնաթացնել։ Կարող ենք հասնել աջերսը, բնական կաշին։ Ա, սալամ նա, պապուկեր կաշի։ Լավ, ես դուս է կաժողորդ, ես լրջացավ։ Չկան այդ ինես կոշտ։ Նա կարծում։ Գովեցի կոշիկը։ Բանը, կաշին շատ լավն է իսկապես։ Պապում կնենց։ Լավ բանը պետք է գովես, որ շատանա։ Ես ներին եմ, չէ, անընդհատ Եվրոպ։ Ռիմոնտ էին անում, չէ։ Հա։ Ունենց է թանկացել ապրանքները։ Ես ներաձգեցի։ Կոշիկը թանկ էր, ինչքան։ Չէ, կոշիկը 38000 էր, թե 28։ Չի հիշեցի։ Չէ, ես Մերի ապրանքի մասին ախոսքը։ Լավ թանկացել է։ Ունենք ինձ պետք է բան, բայց ես չի առնի հիմա արդին այդ գնով։ Ես ինձ կոշիկներ ստեղից առանք, չէ՞։ Այո, առել ենք ու արդին երկրորդ տարին է դրած է։ Չես հագնում, ինչ չես հագնում, չեմ հասկանում։ Որտեղ ասեցի պետք չի, ասեցի չէ առնենք։ Ոյ։ Էլ մի հա սկսի։ Նայ ստեղ բաները կան, այո։ Ինչ որ ոչինչ որ պետք դու չես համաձայնվի։ Զոնտիկներ էլ կան, այո։ Դոպլեքս։ Դոպլեքս թե դոպլեր։ Դոպլեր։ Վերջը, դոպլեր։ Աճիշտ է դոպլեր։ Այս կոշիկ, ասում եմ կոշիկներ, զոնտիկներ հետաքրիա կան, ենց է հնարել են, որ քամուց չվախենա։ Չի, ասենք ծառվի, հետո հետ գա։ Ափսոս է, այդ քամից։ Հմ։ Ինքան լավն էր այն զոնտիկս ջարդվեց։ Դե դու մի հատ էլ ստացար երեխիքից զոնտիկ, էլի լաբորատի։ Հա դե հիմա ինչի նման այդ էլ ջարդվի։ Ավել լավ է պահես, հա։ Կոշիկն էլ ես այդ պրինցիպով պահել, որ չմաշվի։ Այստեղ էր այդ արտմոդան, լավ էլ խանութ էր, վերացրեցի։ Միրոպե, այդ վերևը արտմոդա չէր։ Արտշուզ էր։ Հա։ Այդ արտշուզը այստեղ էր, մի քիչ ներքև ավելի։ Այս արտմոդան բաբշե վերացավ, մենակ մեր մեգամոլում է։ Այս Ռոբերտո Պիրալով հիշում ես։ Հա։ Ալումինի գործարանի կողքը։ Այո։ Դա արդեն ոնչիկ ուտելու ընկերից չես կանգնի, դրա համար էլ չեմ էլ նայում։ Ինչ ոնչիկ ուտելու ընկեր չես կանգնի ինձ, էլի նայող կկանգնեմ ընկեր ոնչիկի քավոր։
Մի վախտ ենց բան կար, հիշում ես, հա դու որ դեղից իմանաս։ Թարաշի քավոր։ Հա, ինչ որ գնում է։ Բայց մենք սենք դանդաղ կարող ուշանան, գիտես։ Հաճույշտ ենց ասում։ Ուշատ հեռացանք մենք, հրա պետք է կովետ վերցնես։ Հա, հաճույշտ ղանայք։ Դե դեղ է, շուտ գնանք։ Ստեղ հիշում ես։ Ես ուղեցից հետո առաջի էտ CD-ներ, DVD-ներ, ես ինչ մեծ խանութ էր, ինչքան ենք ստեղից բան առնում։ Հա, մենք ուշանում ենք, շատ դանդաղիչ ենք, 6-20 ապակաս։ Մի շապոտ առաջ էր, չէ ես ծառի մոտ բարի ուեց ինչ, լավն էր, իմ արդեն չորանում է։ Նոր դեմքա ձեզ մոտ։ Սա երկչուհի է, Արիանը, բայց ազգանը մոռացել եմ, այն է վերևը գրած է, Արիանը ես ինչ։ Դենում ես, Արիանը… Գրանդե։ Գրանդե։ Ճիշտ էլ հիշում էիր, աստորեն… Դե գիտես ոնց, դարել եմ իրանց տոպը ու պատողունիք, դրամալ հիշում եմ, որտև հա բերում է։ Մթամ ինչ, տոպը ու պատողունիքը ինչ է տալիք ես։ Ոչ ինչ է։ Հա, այստեղ բացել եք, հա, արդեն։ Այս սրահը։ Այս սրահը չէ, չի գործում։ Չի գործում, բա նստած են, աշխատողներն են։ Լավ, լավ չստացվեց։ Այդ աղջիկը ասեց, վայ, մոռացել էի, մի րոպե սպասեք, ասեցի, չէ, էլ չեմ կարա սպասեմ։ Պաստորեն Վարսավիրից հետո պտի նորից իջնեմ։ Իսկ Վարսավիրի մոտ ուշանում եմ արդեն, Անահիտը համարը անդեղա։ Հիա դուրս են աստեղ։ Ախի Վարսավիրի մոտ չէ իրն աստե տակ-տակ։ Աստեղ էլ էր լավ։ Բայց շուտ հասան, գիտես։ Հա։ Հա, ես իման այն շուտա։ Չէ, լավ է, ազատ է, դե լավ։ Ավարտվեց Վարսավիրնոցը։ Հիմա ես իջնեմ, այդ սուրճը վերցնեմ, հետո Անահիտին թողեցի Վարսավիրանոցում, հետո կզանգտամ ես, անկյունում կհանդիպենք իր հետ։ Սրաբովյանը անգիր արեցինք։
Դնանք էս անգամ պատրաստ, հա՞։ Արժվեց խեղճ աղջկամոտ գլուխն է ցավում, դրա համար մոռացել է լավ, արդեն զանգ տամ, չէ, Անահիտին։ Գնացինք վերամիավորված։ Դուր ինձ է չտրճրա։ Ինչ է։ Այդ թու բան է։ Հա, կոֆ է։ Ուղից լավան է։ Ուղիսով են միկրոֆոնից հեռու եմ։ Հա, դու քո միկրոֆոնը մոտեցրեցիր։ Չէ, ես ես ձեռքի մեջ կպահեմ։ Մեկնանք Խաչմերուկից հրաժեշտ տանք, նստենք մեքենա, և գիտես ինչ, ես Պաոլոն հայկական է հիմա։ Պաոլի։ Այ։ Պաոլի։ Չգիտեմ, մի անգամ ես տեղից առա, լավ թանգ էր, սապոգն էր։ Առար հետո տեսար, որ թանգա, թե։ Չէ, ինձ առնելուց տեսա, որ թանգա։ Ես աղջիկ են չէ բան էր լսում, թե չէ դենց ժպտալով գնում էր։ Հա, այդ իրա լսածին էր ժպտում։ Հա, բայլում, աչկերը պակ էր ու ինքը ժպտում էր։ Կայֆ էր բռնում։ Ես արդեն յամ-յամը չի, չէ։ Չէ։ Թուվ պաստը։ Ես էլ այդ մանկական հագուստնա, չէ, ստեղ։ Ես էլ են հանետես, էստեղ քիծ, որ գրած էր։ Ինչ էր գրած։ Քիծ էլ երեխիքի համար հագուստ էր, բան էր։ Հա, քիծ։ Ցուցանակը, հա։ Ես էլ քիս մտածեցի։ Չէ, քիծ։ Ես լրիվ քիս էր ա գնում։ Ես ինչ է, գիշեր, ես դասից եք գալ երեխեք։ Հա, ես էս արմացասեն ծուշ։ Կարատեի են գնում։ Այո, գնում թե գալի արդեն։ Գնում։ Գնում, ստեղ էլ կա, չէ, ես Պուշկինսկի հայաթում ինչ-որ։ Դեզ ես հաջողություն։ Ստեսցու։ Մե գնացինք, Ժողովուրդ ջան։ Լավ մնաք։ Ստեսցուն ձեզ։ Ստեսցուն ձեզ։ Լավ ուղեկին։ Առողջություն և խաղաղություն։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։